Ելենա Արշակյան, Անահիտ Մխիթարյան ստեղծագործական զույգը դեկտեմբերի 18-ին հեռուստադիտողի դատին կանցնի, նոր սերը երբեք չի մոռանում հեռուստանովելը, որը փոխարինելու է «Սև արկղ» հեռուստասերիալին։ Այնտեղ ընդգրկված են մի շարք դերասաններ։ Նախագիծը պատմելու է մաքուր զգացողության, նույն ինքը սիրո մասին։ Նախագծի պրոդյուսեր Ելենա Արշակյանը պատմել է նախագծի և դերասանական անձնակազմի մասին։ Աշխատանքային թիմը գրեթե չունի դադար, քանի որ այս փուլում մեկնարկել է նկարահանումների ակտիվ շրջան։ Մենք ցանկանում ենք, որ հեռուստադիտողը կարողանա իր համար սպասված ժամին միացնել ATV ալիքը և դիտել հեռուստասերիալը։ Ընտրությունների փուլում մենք անդավաճան ենք մնացել մեր որդեգրած սկզբունքներին, և այս նախագծում ևս ներգրավել ենք նոր դերասանների, և լիահույս եմ, որ հեռուստադիտողը սիրով կընդունի նրանց։ Մենք երբեք չենք կարող նախապես իմանալ, ինչպես կարձագանքի հեռուստադիտողը տեսնելով նոր դեմքեր։ Սա ռիսկային քայլ է, բայց երիտասարդ կադրերը ևս պետք է ունենան ինքնադրսևորվելու հարթակ, ասաց Ելենա Արշակյանը։